Երևան են այցելել Զայեդ մարդկային եղբայրության մրցանակի գլխավոր քարտուղար Մոհամմադ Աբդել Սալամը, մրցանակի հանձնաժողովի անդամներ Շարլ Միշելն ու Մուսա Ֆակի Մահամաթը։ Հյուրերը վարչապետ Փաշինյանին են փոխանցել փետրվարի 4-ին Աբու Դաբիում կայանալիք Զայեդի մրցանակի արարողությանը մասնակցելու հրավերը։ Հայաստանում կառուցվում է տարածաշրջանի ամենամեծ շոկոլադի գործարանը։ 3 տարվա ընթացքում նախատեսվում է գործարանի ամբողջական գործարկումը, որի արդյունքում արտադրական ծավալները կհասնեն օրական մինչև 200 տոննայի, իսկ աշխատատեղերի թիվը կհասնի մինչև 2000-ի։ Այսօր Հայաստանի և Ադրբեջանի հարաբերություններն արդեն վերածվում են համագործակցության։ Հարավային Կովկասը մտնում է զարգացման նոր փուլ։ Դավոսում հայտարարել է Իլհամ Ալիևը։ Համատեղ ջանքերի շնորհիվ մենք կհասնենք ոչ միայն կարճաժամկետ, այլև մշտական խաղաղության Կովկասում։ Սա մեր նպատակն է, շեշտել է Ադրբեջանի նախագահը։ Կիևում շարունակվում են վթարային անջատումները, կան ջրամատակարարման ընդհատումներ, իսկ բնակելի շենքերի կեսը մնացել է առանց ջեռուցման։ Ուկրաինայի մայրաքաղաքում գիշերային հրետակոծությունից հետո էլեկտրաէներգիայի արտակարգ անջատումներից բացի ևս 173 հազար բաժանորդ զրկվել է էլեկտրաէներգիայից։